Kiev-ում լսում էր կրակոցներ, տրակելու, տրակոցներ, մարդիկ վախեցած էին և պանիկա կար, սկզբի մասում կար պանիկա, շատ էր, ուղղակի մարդիկ չգիտեին ինչ ա լինելու էլ։ Մենք հենց այդ 24-ի առավոտյան արդեն բոլորս ամբողջ կազմով դեսպանությունում էինք ու անմիջապես սկսվեցին հեռախոսազանգեր մեր քաղաքացիներից, իմ և մնացած դիվանագետների անձնական հեռախոսահամարները դարձան հայտնի մեր հայրենակիցներին, համարները մենք տեղադրեցինք ինչպես մեր Facebook-յան էջում, այնպես էլ Արտգործ նախարարության էջում և Facebook-յան էջում, մամուլի խոսնակը դա տարածեց ևս, այսինքն բացի նրանից, որ մենք աշխատանքային քաղաքային համարներ ունենք, մեր բոլոր համարները 24 ժամ հասանելի էր և առաջի մի քանի օրերին ամեն մեկս ես անձամբ ընդունել եմ մինչև 400 զանգ մեր քաղաքացիներից, հեռախոսը չէր անջատվում։ Բոլորին ուզում էր ինչ անեն, ոնց գնան, այսինքն մարդիկ սենց հայտնվել են մի իրավիճակում, որ չգիտեին ինչ անեն, մեր Արտգործ նախարարությունը կարողացավ աշխատել այնպես, որ եվրոպական երկրները թույլ տվեցին մեր քաղաքացիներին երկու շաբաթով առանց վիզա, Շենգեն վիզայի գտնվել Եվրոպական միությունում, այսինքն եթե Ուկրաինայից գնում ես, ու կարող ես երկու շաբաթ գտնել, այսինքն դա օգնեց մարդկանց, որպեսզի իրանք այն շատ վտանգավոր տարածքներից նաև դուրս գան։ Փաստաթղթերի հետ կապված մեր հայրենակիցների մոտ փափուկ ասած, մեղմ ասած, շատ վատ վիճակ էր, մարդիկ կային, որ դեռևս սովետական ազդագրերով են այստեղ ապրել, մարդիկ կային, ընդհանրապես չունեին որևէ փաստաթուղթ, մարդիկ կային, որ ճանաչվել էին առանց քաղաքացիության անձինք, դիանքել էին դիմում Ուկրաինայի քաղաքացիներ, հայեր, ու բոլորի պահանջը մեզ տեղից տարեք, պտագնապրերը մշտական են, կարային օրը մի քանի անգամ լինեին, ժամը կապ չունի, առավոտ, գիշեր, առաջի օրերը համատարած բոլորը թաքստոցներ էին, այն մարդիկ, որ մնացել էին Կիևում, այսինքն ճանապարհին չէին լքում քաղաքը, գրեթե բոլորը թաքստոցներում էին, նու մենք դուրս եկան քաղաքից, Կիևից, վերջիններից էինք, դեսպանատներից, վերադարձել ենք մայիսին, երբ որ մենք վերադարձանք մայիսին, Կիևը կիսադատարկ էր, մի շաբաթվա մեջ կարելի ասել գրեթե 80%-ով քաղաքը լցվեց, վերադարձել ենք մայիսին, ևս առաջիններից էինք, շատ չէին այստեղ դեսպանությունները, մինչև այսօր այդքան շատ չեն ինչ պատերազմը, և ևս ի տարբերություն այլ շատ դեսպանությունների մենք բոլորս ենք այստեղ եղել և երկիրը չենք լքել, այսինքն դեսպանությունը ամբողջ ազնակազմով առաջին օրվանից մինչ այսօր աշխատում է, Ուկրաինայի հայրենիությունը տեղային իրենց կառույցներով փորձում են նաև դեպքեր կազմակերպել, մարդկանց կարողանում, որտեղից կարողանում էին, տարհանում էին իրենց սեփական մեքենաներով, այսինքն նաև վտանգելով շատ ժամանակ իրենց կյանքերը։ Եվ նաև տարբեր ձևի ինքնա կազմակերպում են, անձնական միջոցներով են օգնում, կազմակերպված են դա ավելի անում, հայրենիությունը շնորհակալություն է ստացել Ռադայի խոսնակից, ազգային ժողովի խոսնակից օժանդակության համար, բանակին օժանդակության համար, կա այդ պրոցեսը, մշտակպես գնում է։ Ընդհանուր առմամբ ուկրաինական հայրենական պատերազմին
ամբողջությամբ են մասնակցում, ամբողջությամբ նվիրված է հայությունը այս պատերազմին, մասնակիցն է, մի մասնիկն է այս պատերազմին, ամեն մեկը իր տեղում, ամեն մեկը իր դիրքում, իր հնարավորության չափով, ես չգիտեմ մի հայ, որ չի մասնակցում պատերազմին, հայերը այսօր իրանք իրանց նախաձեռնությամբ ամեն ինչ անում են, ամեն ինչ, ոնց որ Հայաստանի համար էին անում. Ուկրաինացին այսօր ազգ չի, էլի, ասենք այս պարագայում, օրինակ ես չեմ նայում որպես ազգ, հա, ազգ ուկրաինացի, ուկրաինացին ավելի շատ ընտրություն է, դու կամ ընտրում ես ուկրաինացուն կամ չես ընտրում, ընտրում ես ազատությունը կամ չես ընտրում, ընտրում ես սերը կամ չես ընտրում, չկա, ազգային բան չկա, ինչ-որ տարբերություն չկա, ասենք ժողկատի մեջ տարբեր ազգի մարդիկ, անգլիացիներ, ամերիկացիներ, ես իմ կամավորականներ, ընդեղից եկած, հայ, վրացի, թուրք, ով ուզում ալին, մի մարդու նման սաղ ուկրաինացի են, այսինքն ուկրաինացին ոչ թե ազգությամբ են ուկրաինացի, այլ էությամբ են ուկրաինացի, այլ ներքին զգացողությամբ են ուկրաինացի, իրենց ոգով են ուկրաինացի, սենց գիտեմ, որ լինելու է հաղթանակը և այն բացարձակ հաղթանակը լինելու էլ, որ հետո նորից չվերակենդանանը հրեշել, նորից 5 տարի, 10 տարի հետո մենք մեր երեխաներին պատերազմ չենք թողնելու, մեր հաջորդ սերունդներին չենք թողնելու պատերազմ, այսինքն արմատախիլ ենք անելու այն չարիքը, որը թրի նման կախված է ոչ միայն Ուկրաինայի գլխին, այլ այդ սովետական, նախքին սովետական բոլոր հանրապետությունները, ովքեր այսօր ռուսական ազդեցության տիրույթում են, այդ թուրը կախված է իրանց գլխ, արմատախիլ ենք անելու, իրանց օգնությամբ, թե առանց իրանց օգնության, մեկը անելու ենք, դա միանշանակ է, ուրիշ ճանապարհ չունենք. Պատերազմի ոչ սկիզբն է հայտնի, ոչ ավարտը, ցանկացած պատերազմի։ Եվ ես որպես հոգևորական գիտեմ պատերազմները, ինչից են լինում, չարից են պատերազմները։ Մեր հայրենակիցները այս պատերազմի մեջ շատ խոհեմ և շատ նվիրական զգացումներով են ներգրավված, առանց պոպուլիզմի, պարզապես ընտանիք և նվիրական սրբություններ պաշտպանելու այդ մղումից են գնացել մարտի դաշտ։ Ես չեմ ուզում որևէ ինչ-որ էթնիկ խմբերի կամ ազգերի այս պահին քննադատել կամ մյուսը մյուսը, չունենք այսօր հայկական գումարտակ, որովհետև ամեն մեկը իր պարկն է համարել ոչ թե այդ պոպուլիզմը ապահովել, այլ պարզապես իր ընտանիքը, նվիրական սրբությունները, մեր արժեքները ուկրաինացիների հետ համատեղ պաշտպանելու։ Սա է դրված ամեն մեկի առաջ, այս խնդիրն է դրված ամեն մեկի առաջ, և իմ ուրախությունը և գոհունակությունը պետք է արտահայտեմ այս պահին մեր պաշտպաններին և օրհնությունը, իրենց կողքին ենք եղել, առաջին օրվանից իրենց կողքին ենք եղել, մեր քահանաները տեղում են եղել, իրենց ծառայությունն են իրականացրել, մենք ամեն արարողության, ամեն պատարակի ժամանակ, ժամերգությունների ժամանակ ընդհատում ենք աղոթքը, շրջվում ենք ժողովրդին, և ասում ենք խաղություն ամենեցում։ Այս նվիրական արժեքի համար, այս նվիրական մաղթանքի համար նույնիսկ աղոթքն է ընդհատվում, թող շուտով գա։